Անցուդարձ Սնան Փոփելուպահնե կխոսենք օրվա ամենահետաքրքիր թեմաների մասին, կծանոթանանք մամուլի ուշագրավ հրապարակումներին։ Բարի երեկո։ Արթուր Վանեցյանի կողմնակիցներն այսօր փակել են Արշակունյաց պողոտան։ Կարճ ժամանակ անց ոստիկանները ճանապարհի երթևեկելի հատվածից հեռացրել և բերման են ենթարկել ակցիայի մասնակիցներին, այդ թվում Արթուր Վանեցյանի որդուն։ Վանեցյանի որդին ոստիկանական մեքենայից փորձել է լայվ մտնել։ Ուրեմն, չէ, ինձ եմ նկարում, ինձ եմ նկարում։ Անջատնիկ է, հերացը վերցրու։ Չէ, անջատնիկ։ Օրինակ, անջատում եմ, լավ, անջատում եմ, անջատում։ Մեկ այլ միջադեպ ընդդիմության ցույցի ժամանակ, ըստ տարածված տեսանյութերի, երթի մասնակիցները Լեո Պարոնյան Խաչմերուկին հարակից հատվածում ծեծել են Անտարես Մեդիա Հոլդինգի տնորեն Արմեն Մարտիրոսյանին։ Արմեն Մարտիրոսյանն իր հետ կատարվածը պատմել է Facebook-ում։ Այսօր երեկոյան ժամը 21-ին հանդիպման էի գնում։ Լեոյի փողոցում ցույց էր։ Ամբողջից ինձ տեսնելուն պես սկսեցին հայհոյել ու շշեր շպրտել իմ կողմ։ Քանի դեռ կանգնած նայում էին նրանց, ոչ ոք չէր համարձակվում իմ կողմ գալ։ Դիմեցի ոստիկաններին, որ պաշտպանեն ինձ։ Հրահանգեցին, որ արագ հեռանամ։ Ես ենթարկվեցի ոստիկանների պահանջին և սկսեցի հեռանալ։ Այդ ժամանակ ոհմակը մեջքից հարձակվեց ինձ վրա։ Շատ խեղճ էին։ Ես լավ եմ, շնորհակալ եմ զորակցելու համար։ Ավելի ուշ տեղեկություն տարածվեց, որ ծեծել են նաև դերասան Սոս Ջանիբեկյանին, սակայն նա հերքել է լուրը։ Ես ողջ առողջ եմ, ոչ մեկի հետ կոնֆլիկտ չեմ ունեցել, ոչ մեկին չի ծեծել թու, հույս ունեմ, չեն էլ ծեծի։ Տարածվող լուրերը չեն համապատասխանում իրականությանը, շնորհակալություն անհանգստության համար, լավ օր բոլորին։ Անել հասանք, այսօր կարմիր բերետավորները ուժի անհարկի կիրառմամբ ոստիկանության ավտոմեքենային խցկել և Էրեբուն ու բաժին բերել 13 տարեկան արային, Facebook-ում գրել է պատգամավոր Գեղամ Նազարյանը, նա արդեն ազատ է արձակվել։ Մամուլում շրջանառվող լուրերը հաստատվեցին Երևանի քաղաքապետի պաշտոնում կառաջադրվի Տիգրան Ավինյանը, սա 1.5 տարի հետո, նախքան այդ Հրաչյա Սարգսյանը կշարունակի պաշտոնավարել։ Ես բայդրությամբ դեր տարի ու կես շուրջ կա իմ պաշտոնավարմանը, դրանից հետո պարոն Ավինյանի թեկնածությունն է առաջադրվել որպես քաղաքապետի թեկնածու, ու կարծում եմ այդ ժամանակ արդեն քննարկում ու ընտրական պրոցեսները կսկսեն, որպես այդպիսին, որ շահանարդար է, ես բայդրությամբ այդպիսի զգացողություն չունեմ։ Դուք անհամաձայնություն չեք հայտնել։ Չէ, ես անհամաձայնություն չեմ հայտնել, կարծում եմ ես 5 տարի պաշտոնավորում եմ քաղաքապետի առաջտեղական, հիմա որպես քաղաքապետ, այդ 5 տարին կարծում եմ բավարար է և միգուցե այլ աշխատանքի անցնեմ։ Զգուշացեք, դռները փակվում են հաջորդ կայարանը Աջափնյակ։ Երևանի մետրոյի կայարանների թիվն առաջիկայում կավելանա ևս մեկով։ Կառուցման համար հայտարարված մրցույթում հաղթող կա։ Կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանն ասել է, որ մտնում ենք շինարարության փուլ։ Մենք ըստ էության սկսել ենք պրոցեսի գործնական փուլը և այսօր ավելի գործնականացման հաջորդ քայլն ենք անում։ Ինչ էր տեղի ունեցել, տեղի էր ունեցել հետևյալը, որ հայտարվել էր մրցույթ կայարանի նախագծման վերաբերյալ և մրցույթի արդյունքներով կա հաղթող և այսօր մենք քննարկում ենք արդեն ֆինանսավորելու հարցը, որպեսզի նախագծողը արդեն կոնկրետ նախագծի մետրոյի Աջափնյակ կայարանի նախագիծը պատրաստի, ինչը նշանակի, որ մենք արդեն մտնում ենք շինարարության փուլ։
Ադրբեջանը փոխել է Հադրութի եկեղեցին, հանել խաչը, ջնջել հայկական արձանագրությունները։ Ամիսներ առաջ Ադրբեջանի մշակույթի նախարարը հայտարարել էր, որ Ադրբեջանում ստեղծվում է աշխատանքային խումբ, որի նպատակը Արցախի բռնազավթված հուշարձաններից հայերեն արձանագրությունների եւ հայկական հետքի վերացումն է։ Ավելի վաղ Ալիևը Հադրութի շրջանում գտնվող Սուրբ Աստվածամայր եկեղեցի այցի ընթացքում հորդորել էր ջնջել հայկական արձանագրությունները, չթաքցնելով հայկական մշակութային ժառանգության դեմ Ադրբեջանի որդեգրած բարբարոս քաղաքականությունը։ Ինչ են գրել թերթերը ապրիլի 28-ին հաղորդման այս հատվածում մամուլի ուշագրավ հրապարակումներն են։ Հրապարակը գրում է. Այս օրերին շատերն են նկատել, որ Արթուր Վանեցյանին մշտապես ուղեկցում են զինվորական կազմվածքով տղամարդիկ, թիկնապահներ, զինակիցներ, մոտ 30 հոգի։ Բոլորը նախկին ԱԱԾ-ականներ, որոնք ծառայությունը թողել են Վանեցյանից հետո ու գնացել կանգնել նրա կողքին։ Մի մասը նախկինում աշխատել է ԱԱԾ-ի ՊՊՑ-ում, նշանավոր Ալֆայում։ Նրանք Վանեցյանի ջոկատում էին, որը մեկնում էր Արցախ կռվելու։ Նրանք սովոր չեն փողոցային պայքարին եւ իրենց նախկին կյանքում ավելի շուտ բարիկադների մյուս կողմում են եղել։ Դրա համար շատ լավ գիտեն ցույց սրողների հոգեբանությունը ու ոճը, եւ արդեն որերորդ դեպքն է ոստիկանության զորքերը անգամ ալֆան չեն կարողանում մոտենալ Վանեցյանին, քանի որ Վանեցյանի տղաները տեղում պատեն կազմում ու խոչընդոտում նրանց, այսինքն գործող ալֆայի դիմաց փաստորեն նախկին ալֆան է կանգնած, որն ավելի փորձառու է եւ հմուտ, քան այսօրվանը։ Հրապարակը գրում է. Արդեն մոտ 10 օր է, ինչ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանը չի մասնակցում 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի աշխատանքներին, որտեղ ներգրավված էր որպես ռազմական փորձագետ եւ արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչ։ Թե ինչու է հեռացել Բաբայանը, անգամ հանձնաժողովի իշխանական անդամները չգիտեն։ Ավելին, նրանցից մեկը մեզ ասաց, որ որոշ ժամանակ առաջ Բաբայանն իրենցից շատ էր շահագրգիռ հանձնաժողովում աշխատելու։ Ամեն օր փակվում էին Անդրանիկ Քոչարյանի հետ եւ ինչ-ինչ հարցեր քննարկում։ Նրա վրա էր դրված պատերազմի հետևանքների քարոշչական գիծը։ Նա պետք է օգներ արդարացնել Փաշինյանին եւ մեղադրանքներն ուղղել նախկինների կողմը։ Մենք քանի օր է փորձում ենք կապ հաստատել Բաբայանի հետ, սակայն նա չի պատասխանում մեր զանգերին։ Հրապարակը գրում է. Հայաստանի եւ Արցախի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանի եւ Դավիթ Բաբայանի միջև տևական ժամանակ է որևէ կապ չկա։ Նրանք անցած տարվա սեպտեմբերից չեն հանդիպել։ Արցախի արտգործնախարարության կայքում անգամ արտգործնախարարի հեռախոսազրույցի մասին լուր չկա։ Վերջին հանդիպումը ըստ կայքի սեպտեմբերի 7-ին է եղել։ Դավիթ Բաբայանից հետաքրքրվեցինք, ինչով է պայմանավորված կապի խզումը։ Մեր արտաքին գործերի նախարարությունների միջև կապերն ամուր են, ուրիշ բան աշխատանքի նրբություններ, քննարկումներ, դա թողնենք, այլ հարց է։ Այնպես պետք է անենք, որ կապը միշտ ամուր լինի ստրուկտուրաների միջև, անկախ նրանից, թե ով է ղեկավարում, ասաց նա։ Խնդրեցինք ուղիղ ասել, թե երբ է Դավիթ Բաբայանը վերջին անգամ տեսել Արարատ Միրզոյանին։ Հայաստանի նախագահի երթմնակալությանը նկատի ունենք գործնական հանդիպում երբ է եղել։ Լավ, ես արդեն հանդիպման եմ, ընդհատեց Բաբայանը, հաստատելով լուրերը, որ երկար ամիսներ չի հանդիպել Միրզոյանին։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով ապրիլի 26-ին Պարոնյան Լեո փողոցների խաչմերուկում Նիկոլ Փաշինյանի ավտոշարասյանն ուղեկցող ոստիկանության ավտոմեքենայի կողմից երիտասարդ աղջկան մահվան ելքով վրա երթի փաստը քննարկվել է ոստիկանությունում։ Ոստիկանապետը եւ ոստիկանության պաշտոնյաները նման հարց են բարձրացրել, որ վթարից հետո պետք է մեքենան կանգներ եւ առաջին օգնություն ցույց տար, ինչը չի արվել, եւ այս դեպքում մնացած հարցերը կտա նախաքննական մարմինը։ Համացանցում հրապարակված տեսանյութից պարզ է դառնում, որ ոչ ոք չի կանգնել։ Ժողովուրդը գրում է. Դատավորներին կարգապահական պատասխանատվության ենթարկելու նոր կարգավորումներ կգործեն։ Փոփոխություններ են կատարվելու դատական օրենսգրքում։ Նախագծով առաջարկվում է հստակեցնել, որ արդարադատություն կամ որպես դատարան օրենքով նախատեսված այլ լիազորություններ իրականացնելիս դատավորի կողմից դիտավորությամբ կամ կոպիտ ամփոփությամբ թույլ տված նյութական կամ դատավարական իրավունքի նորմի խախտման հիմքով կարգապահական վարույթ կարող է հարուցվել խախտումը վարույթ հարուցող մարմնի կողմից հայտնաբերվելուց հետո 1 տարվա ժամկետում։ Եթե խախտումը հայտնաբերվել է Արթուի իրավունքների պաշտպանության ոլորտում Հայաստանի ստանձնած միջազգային պարտավորությունների խախտում արձանագրող միջազգային դատարանի ակտի ուսումնասիրության արդյունքում։ Մի քանի ամսվա դադարից հետո ռուսական առաջին ալիքի այսօր երեկոյան հաղորդումը վերադառնում է եթեր, բայց առանց հաղորդավար Մաքսիմ Գալկինի։ Իսրայել մեկնած շոումենին փոխարինող են գտել։ Գալկինն առաջին ալիքում ևս մեկ նախագիծ ունի, բոլորից լավը, որի ճակատագիրը դեռ անհայտ է։ Օրերս Գալկինը, մեկնաբանելով Ուկրաինայում հատուկ ռազմական գործողությունները, հայտարարել էր, որ Ռուսաստանը վայրագություններ է անում ուկրաինական հողերում։
SpaceX եւ Tesla ընկերությունների հիմնադիր Elon Musk-ը, որն ավելի վաղ հայտարարել էր Twitter-ը գնելու մասին, համանուն սոցցանցում նախազգուշացրել է, որ պատրաստվում է գնել Coca-Cola ընկերությունը։ Նա ասել է, որ որոշել է վերադառնալ ակունքներին ու ումպելիքի բաղադրության մեջ վերադարձնել կոկայինը։ Ի դեպ, Musk-ը Twitter-ի դիմաց վճարելու է 44 միլիոն դոլար։ Սոտբի աջուրդում հազվագյուտ վար կապույտ ադամանդ է վաճառվել։ Անանուն գնորդն այն ձեռք է բերել 57.5 միլիոն դոլարով։ Հազվագյուտ վար կապույտ ավելի քան 15 կարատանոց ադամանդը այդ երանգի ամենամեծ ադամանդն է, որը երբևէ վաճառվել է աջուրդում։ Սոտբի հազվագյուտ գույնի 10 կարատից ավելի քաշով աշխարհում ընդամենը 5 օրինակ է եղել, որ երբևէ աջուրդի է հանվել։ Մինչդեռ այդ քարերից եւ ոչ մեկը չի կշռել 15 կարատից ավելի։ Եվ եղանակ ջերմաստիճանը ապրիլի 29-ից հերեկը կնվազի 4-ից 6 աստիճան։ Երևանում ապրիլի 28-ից հերեկը, 29-ին, մայիսի 1-ից հերեկը, 2-ին, 3-ից հերեկը սպասվում են անձրև եւ ամպրոպ։ Օրվա լրահոսում անցուդարձանելու հնարավորությունները սպառվեցին խաղաղ երեկոյան մաղթում։ Ցտեսություն։